Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արեմտյան Հայաստանի քաղաքներ, Ամասիա։ Պետք է առանձնահատուկ իմաստություն դրսևորել։ Արցախի արտաքին գործոստ նախարար։ Փերձորը մեր ոգիի հերթական ամրոցն է, ուր թշնամին գծկտի մտնել Եղգելի ըստորակրությամբ բացված դարպասներով։ Վարդան Ոսկանյան։ Դահրավ քյուղին մեջ 6 ընտանիք ստացած են նորագարույց բնակարաններու բանալիները։ Վանը Հայոց քաղաքագրթության բնորանն է, Համլետ Հովսեփյան։ Ավանդույթները Արևմտյան Հայաստանի մեջ, գինեգործություն։ Մշակույթը Արևմտյան Հայաստանի մեջ, թատրոն։ Արևմտյան Հայաստանի Ամասիա քաղաքը կգտնվի Սևձովը թափող Իրիս քեդին վրա, որ քաղաքը կբաժնե երկու մասի։ Բարձրությունը ձովի մակերևույթին 366 մետր է։ Ունի հանքային ջուրեր եւ հորթափուխ աղբյուրներ։ Շրջակայքը անցյալին գային արձատի հանքեր, որոնց պաշարներն այժմ սպառած են։ Հարուստ է այգիներով, հատկապես թթաստաններով։ Այժմ Ամասիա Քավարի գետրոնն է, որ կպատկանի Սեբաստիանա հանքին։ Ամասիա, որ իր ընդհանուր համայնապատկերով նման էր հսկայական ամֆիթատրոնի մը, հին աշխարի ամենակեղեցիկ քաղաքներեն մեկն էր։ Հետագա ժամանակներում նույնպես Ամասիա խոշոր ու ծաղկուն քաղաք էր։ Ամասիա թուրքերու կողմէ նվաճված է Բայազեդ Սուլթանի օրոք 1392 թվականին։ Այստեղ ապրող բնիկ հայերը երկու անգամ 1895 եւ 1915 թվականներուն ենթարկվեցան բնաճնշման եւ դեղահանման։ Ըստ 1929 թվականի վիճակագրական դվյալներուն, Ամասիո մեջ կաբրեին 400 հայ բնակիչ, իսկ 1971-ին 300։ 1915 թվականին Ամասիա Քավարեն դեղահանված են 22871 հայ, գարկատրված ըլալով զանոնք ոչնչացնել ճանապարհին։ Գան երգիրներ, որոնք կորցնականորեն չեն գրնար ճաշնագից ըլալ խոր ռազմավարական պատճառներով։ Այս մասին Facebook-յան իր էջին գրած է Արցախի Հանրապետության արդակին գործոց նախարար Դավիթ Պապայան։ Բայց անոնց միջև գրնա ըլալ մարդավարական մերձեցման շրջաններ, այսպես կոչված մեղրամիսներ։ Ճիշտ այս ժամանակահատվածներուն պետք է առանձնահատուկ իմաստություն դրսևորել, հնարավորինս հերու մնալ արգածախնդիրները եւ ամփոխավարները, ընդգծված ģերբով արժեվորել հարաբերությունները եղբայրական երկիրներուն հետ, նշած է ան։ Իրանակետ Վարդան Ոսկանյանի քրարումը։ Գտվա, թե Բաքվի բռնապետը ստացած է իր երազածեն ալ ավելին, ոչ միայն Արցախեն, այլ նաև նույնիսկ Հայաստանեն բռնազավթված դարածքներ, ուստի Փերձորը այսօր ցավալիորեն գիսաուրվական դարձած այդ քաղաքը, գրեթե ոչինչ է եւ անդրամապանական է անոր դիրանալու իր մարմաճը։ Սակայն, բացի ամեն ինչ է, Փերձորը հետ անկախության շրջանի հայկական զենքի հաղթական պարքի վերջին խորհրդանիշներեն մեկն է, որ ամեն օր կհիշեցնե մեր հերոսական ոչ շատ վաղ անցյալը, ուստի ըստ Փարփարոսներուն մեզ պետք է զրկել նաև անգե, առնակամ ընելու ոչ միայն Հայաստանի մարմինը, այլ նաև ոգին։ Փերձորը բարձրապես միայն փնագավայր չէ, հաղորդակցության ուղի չէ, գազամուղ կամ համացանցային լար չէ։ Փերձորն այն խորհրդանիշներն է, որ գմատնե, որ Հայաստանը որպես ազգ եւ պետություն գրնա ունենալ ոգի, չախչախել թշնամին, չախչախել հերոսապար, չախչախել անսպասելի, չախչախել Փարփարոսներու անբարդելիության եւ մեր թշվառ ու անդեր ըլալու հարյուրամյակներու գարձրադիպը ոտնագող ընելով։ Փերձորը միան դեղանք կամ քաղաք չէ։ Փերձորը մեր ոգիի հերթական ամրոցն է, ուր թշնամին գծկտի մտնել ոչ թե մարդական փառքով, ինչպես այն ըրաձենք մենք, որբես այս սրբազան լեռնաշխարի արժանի զավակներ, այլ եղգելի ըստորակրությամբ բացված դարպասներով։ Արևմտյան Հայաստանը գարցանակրե, որ Փերձորը մշտապես եղած է հայկական եւ միայն չանկերու շնորհիվ այն պիտի մնա հայկական։ Պետք է պայմաններ ստեղծել բնակչության համար այնտեղ մնալու եւ շենցնելու զայն։ Արցախի Հանրապետության Պետական նախարար Արդակ Բեկլարյան հուլիսի 30-ին Ասկերանի շրջանի Թահրավ քյուղին մեջ մասնակցած է 100 դուն Արցախի մեջ ծրակիրի բնակարանամուտի արարողության, որոնց ծիրին մեջ դեղահանված 6 ընտանիք ստացած է նորագարույց բնակարաններու բանալիները։ Ինչպես կհայտնեն Արցախի Հանրապետության Պետական նախարարի աշխատակազմի դեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերու բաժինեն,
Բեդագան նախարարը շնորհավորած է դանդերերը եւ ծրագիրի նախաձեռնող խումբը, Հայաստանի հանրային հերոստանգերությունն ու Ապրելու Արցախ հիմնադրամը, բոլոր նվիրատուներն ու աչակիցները, Արցախի ժողովրդի գողքին հաստատուն կանգնելու առաքելության ձիրին մեջ ցուցաբերված նյութական եւ բարոյական աջակցության համար։ Նշված 6 դուները գառուցված են Արցախի հանրապետության ղարավարության եւ Ապրելու Արցախ հիմնադրամի համադեղ օժանդակությամբ, որոնցմ է յուրաքանչյուրի նվիրատուներ նեղած են Հայաստանի հանրային հերոստանգերությունը, Երևանի քաղաքապետարանը, Երևանի Պետական համալսարանը, Երեմյան Projects, Arm Swiss Bank եւ Digitain ընկերությունները։ Արևմտյան Հայաստանը գշնորհավոր է բնակարանամուտ տոնող մեր հայրենակիցները եւ գմախտե, որ մնան ու շենցնեն հայրենի Արցախը։ Հայկական գիրարական արվեստներու եզակի նմուշներու հավաքիչ Համլետ Հովսեփյան Facebook-յան իր էջին գրած է. Վանը հայոց քաղաքագրթության բնորանն է։ Փիրուզով ու նռնակարերով զարդարված Արձաթե Աբարանչյան, Վան, Վասպուրական, 18-19-րդ դարեր։ Նմանատիպ զարդերը շատ են հատկապես Վանի, արվեստներու եւ արհեստներու այս յուրօրինակ բնորանին մեջ։ Հայն անգամ թրքական դիրաբեդության շրջանին գստեղձեր, գսփաղեր արևդուրով եւ գշենցներ իր քաղաքը։ Այժմ նմանատիպ զարդեր կան աշխարի դարբեր վայրերու մեջ, ուր քաղտած են Վանի հայերը, դանելով իրենց հետ նաեւ իրենց մշակույթը։ Շատ հաջող անոնք բացած են զարդերու խանութներ եւ որբես յուրօրինակ զարդերու վաճարկով սպաղողներ մեծ հաջողություններով հասած։ Խաղողի եւ քինի հայրենիք նավանդապար գհամարվի հայկական լեռնաշխարը, ուր եւ ծեվավորվեցավ համապատասխան հոգեվոր ճաշն ու մշակույթը։ Համացայն Աստվածաշնչյան հայտնի պատմության Հայաստանը գհանդիսանա խաղողակորձության եւ քինեկորձության օրրանը։ Հին հունական պատմիչներ Հերոդոտոս, Քսենոֆոն եւ Ստրաբոն հավաստիապես կվգայեն այն մասին, որ մոտ 2500 առաջ Հայաստանեն այլ երկիրներ գարդահանվեին բարձրորակ քինիներ։ Քսենոֆոն մասնավորապես ընդգծած է, որ հայկական քինիները բարձրորակ էին, հնեցված եւ դարբեր տեսակներով։ Արտյունաբերական քինեկորձությունը, քոնյակակորձության պատմությունն ու ավանդույթները սկիզբ առած են 1877 թվականին։ Այսօր արդեն Հայաստան իր արդատրած քինիի եւ քոնյակի տեսակներով դեղ գսպաղեցնե աշխարի լավագույն նմանադիպ արդատրանքներու գողքը եւ նույնիսկ հավակնի առաջադար թիրքեր սպաղեցնել։ Հայաստանի թատրոնը հունական եւ հռոմեական հնագույն թատրոններուն հետ միասին եվրոպական դիպի ամենահին թատրոններեն մեկն է։ Արևմտյան Հայաստանի մեջ թատերական ցանկը սկսած է հին ժամանակներե, իսկ հույն պատմիչ Բլուդարքոսի վկայության համաձայն նախքան Քրիստոս 69 թվականին մեծ հայկի հարավային մայրաքաղաք Դիքրանագերդի մեծ արքան Դիքրան II Սուրյո մեջ կառուցած է հելլենիստական ամֆիթատրոններուն նման շենքը, ուր ներկայացումներ եղած են, եւ այդ ժամանակեն ի վեր թատրոնը կարևոր թեր ունեցած է Հայաստանի մշակույթին մեջ։ Այժմ միասին ունգընտրենք Սասնա Հայութենեն ավանդված սիրային երգը։ Յորոջ ծոցուն յուղտա շամա սրդիկ պատը անուշ դումա յորոջ ծոցուն յուղտա շամա Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Մնացեք բարյավ, մինչ նոր հանդիպում։